Amfibiş Voskov, Handızga, Jinesi filan. Açı xantir ne? Sardarabadayın irabiçaki kitaksman taradzuma. Որը եթե դա մեզ չհաջողվի, մնացյալը արդեն անիմաստ կդառնա։ Առաջին հերթին հայ մտածող մարդկանց մոտ պետք է քերիշխի հենց այս իրավիճակի միտքը։ Եվ ամեն ինչ պետք է ելնի հենց այդ հիմքից, որ իրավիճակը սարդարապատային է։ Ինչպես ես սկսեցի իմ ելույթում եւ իմ գործընկերների շատերը շեշտեցին Հայաստանագետության մասին, այս սկզբունքը մեր հիմնադրույթներից մեկն է, այժմ ես չեմ ծառանա այս մտքի վրա։ Հաջորդ միտքը, որ մենք ըստ էության շատ ենք կարևորում, դա Արցախի հետ կապված լուծման մեր պատկերացումն է։ Այսպես ասած, մենք գտել ենք ինչ-որ եզր, որի շուրջ պետք է համախմբվեն անկախ իզմերից արգակորդիչները, կամ այս տարիների ընթացքում իրավի թե անիրավի ձևավորված սխալ կամ ճիշտ ինչ-որ լուծումների, զիջումներ եւ այլն եւ այլն շատ է խոսվել, այս հարցում մենք չենք ուզում, այսպես ասած, ընդգծված ինչ-որ նորից խիստ դիրքերից խոսած, սակայն շատ ենք կարևորում Արցախի լուծման հիմքը դեսնել այսօրվա ստատուս կվոյի սահմաններում։ Այսինքն մեր շարժման մասնակից կարող են լինել այն մարդիկ, որոնք այս մտքի հետ համաձայն են, ավելի ճիշտ, ովքեր կողմնակից այն ինչ-որ զիջումների մենք չենք պատկերացնում, որ Սադարաբաց շարժման մասնակից կարող են լինել։ Հաջորդ սկզբունքը, որ գուզեի նորից շեշտել, հայ-թուրքական հարաբերություններն է։ Մենք, ես անձնապես ունեմ իմ կարծիքը կամ իմ գործընկերներից շատերը առանցին հայացք այս ուղղությամբ, սակայն մենք բարտավոր ենք այսօր մեր անձնական հայացներից շատ անգամանքներ մեկ կողմ դնել, փորձել ընդհանուր հայտարարություն կրտել, որ վերջ-վերջո կարողանանք մոբիլիզացնել, այսպես ասած, մեր մտավոր միտքը առաջին հերթին։ Խոսքը ուրեմն հետևյալում, մեր ձևակերպումը հետևյալն է հայ-թուրքական հարաբերություններում։ Մինչև այն ժամանակ, որ մենք չենք ձևավորել, մենք հայերս չենք ստեղծել պետություն, պետականություն, ուստի որևէ մի հարաբերության մասին խոսել, երկխոսության մասին խոսել, մենք համարում ենք անիմաստ։ Հաջորդը, որ կուզեի հիշատակել, հետևյալ միտքն է, որը դժբախտաբար 90-ականների սկիզբից սկսեց ձևավորվել, ապա դարձավ գարձրադիպ, որը մինչ օրս շարունակվում է, խոսքը հետևյալի մասին է. Ուրեմն Հայաստանը հայաստանցիներին, սպիրկը սպիրկցիներին։ Ես կարծում եմ, որ եկել է ժամանակը այս գարձրադիպը փշրելու, ասելով, որ Հայաստանով ամեն հայ ոչ միայն իրավունք ունի, այլ նաև բարդավոր է զբաղվելու և գործելու։ Բոլորս գիտենք, որ մեր երկրեն ներս ինչպիսի գործունեություն են ծավալում համապատասխան գայսությունների հատուկ ծառայություններ, ստացվում է այնպես, որ բոլոր հոդար գործակալությունները իրավունք ունեն մեր երկրեն ներս քաղաքականությամբ զբաղվելու, բացի հայերից։ Այս իմաստով մենք նույնիսկ ուզում ենք հայ մտքում բեգում մտցնել և միայն ու միայն համահայկական ներուժի արդյունքում է, որ լինելու այսպես ասած Հայաստանի զարգացումը։ Հաջորդը, որ կուզեի ընդհատառնալ, ըստ էության առհասարակ քաղաքականության, քաղաքական դաշտի, մեր պետական այրերի, պաշտոնյաների բարոյականացման, նույն հասարակության բարոյականացման հանգամանքն է, որ ես չէի ասի, որ մենք խոսողներս այս հարցում ինչ-որ փայլում ենք ինչ-որ դիրքերից, սակայն խոսքը գնում է ցկտման դեպի բարոյականությունը։ Գոնե մենք պետք է մեր հաջորդող սերունդին փորձենք այդ ցկտումը փոխանցել, որ նրանք ճիշտը տեսնեն բարոյականության մեջ, այլ ոչ թե ճիշտ հակառակը, ինչ որ այսօր կատարվում է մեր իրականությունը, ինչպես Բալանյանը խոսած այդ մասին։ Այսպես հաջորդը,
men menk meriye gelenler sayes sosyalakan ker zayrae yepe verayın zayrae uçunu yepe çeng handurjelu menk abaka hayastanı çeng batkerastum vorder bidilinin ker hakçılar yev zayrae ahkatner yes hedevyan nasem ISPC vijagum hay mart yepe çeyelim batmıçan meç sayes amelen batasmanıçan pemasum araz batmapan linelu Dastin tövüğün ne risk mi babere hamariya pobik hastelo vodarape trans transit watch mega Murat kanıcam çiz babel transit watch mega ah çiğer kırkray. Uzun ömür usti megbetki askanak var ays rejime var iş kume aysor. Polar odar rejimleriz aveli vat rejim ne? Aynı mastur var, odarım ez odaraperum, tovele var, haymart aşkadan kıtni yev, karavana yirimdan iki bayi. Ays rejime, hıntir uni, hıntir adırel, var haymart bekçe aşkadan kıtni irayenikum. Sayı, ays yere müdünün bezmen, yer bekçen kandurcayın.